6.300.000 հաստատված դեպք աշխարհում, 10.009 դեպք Հայաստանում։ Կորոնավիրուսի վտանգը չի նվազում։ Արցախում մահվան դեպք չունենք, սակայն հունիսի 1-ին մշարման արդյունքներով ունենք 8 նոր դեպք։ Դրանց մի մասը անցակետերում վարակված ոստիկաններ են, ովքեր ապրում են Ստեփանակերտում։ Համավարակի տարածման դինամիկայի հաշվառման Պարետ Գրիգորի Մարտիրոսյանը հանդես է եկել առաջարկությունների փաթեթով։ Դրանցից առաջինը վերաբերվում է արագ արձագանքման խմբերի ձևավորմանը։ Այդ խմբերը մեկական շրջանների համար եւ 5 խումբ Ստեփանակերտ քաղաքի համար պետք է իրականացնեն օպերատիվ աշխատանքներ դեպքերի բացահայտման, շրջանակի ճշտման, մեկուսացման եւ նմանատիպ կազմակերպչական աշխատանքներ։ Այսօր որևէ նման խումբ չունենք, ստեղծում ենք։ Հիմնական պատասխանատվությունը այսօր ձևական դրված է համայնքի ղեկավարների վրա, բայց որոնք որևէ բան չեն անում։ Գործող ձևաչափով հաստատված վարակագիրները բուժվում են հիվանդանոցում, կոնտակտակիր անձիկ մեկուսացվում են հյուրանոցում։ Նոր առաջարկով հաստատված դեպքերում ասիմպտոմ հիվանդության ընթացքի դեպքում նույնպես այդ անձանց մեկուսացումը կամ բուժումը ապահովել հյուրանոցային պայմաններով։ Դա հնարավորություն կտա մեր առողջապահության համակարգին ավելի արդյունավետ, ավելի օպտիմալ իրենց ռեսուրսները ապահովել։ Ես գիտեմ, որ ճիշտ է, քանի որ ինքը հիվանդանոցներում այդ ոչ բան հիվանդներ էլ, այսինքն որոնք վարակակերներ են, որոնք որևէ բան չկա, հյուրանոցում մնալը ճիշտ է այս փուլում։ Պարետի մյուս առաջարկը վերաբերվում է տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ վերահսկողության ուժեղացմանը։ Առաջարկվում է էկոնոմիկայի նախարարության կազմում ստեղծել շուկայի վերահսկողության տեսչություն, որը կզբաղվի ոչ պարենային ապրանքների վաճառքի հսկողությամբ։ Պարենային ապրանքների առևտրով զբաղվողների վերահսկողությունը կուժեղացնի սննդամթերքի անվտանգության տեսչությունը։ Քաղաքաշինության նախարարությունն էլ վերահսկողություն կիրականացնի շինհարթակներում։ Կուժեղացվեն ախտահանման աշխատանքները, թաղումներ ժամանակ ու տրանսպորտում դիմակների կրումը պարտադիր դարձնելն էլ խորհրդատվական բնույթ կգրի։ Քաղաքացիները պետք է հասկանան, որ այս ամենը արվում է իրենց իսկ առողջության համար։ Մեր նպատակը բաժնի չէ, ավելի շատ խորհրդատվական, բացատրական, չգիտեմ, քարոշչական։ Հասարակական կառույցները կներգրավեն բացատրական աշխատանքներում։ Շահումյանի շրջանի այն համայնքներում, որտեղ կոնտակտավորներ չկան, տեղաշարժի սահմանափակումները հանելու առաջարկի իրագործումը հետաձգվեց 3 օրով։